Սեպտեմբերի 18-ից 20-ը Երևանը կհյուրընկալի Հայաստան Սփյուռք հերթական համաժողովը, որին կմասնակցեն ավելի քան 1500 պատվիրակներ շուրջ 70 երկրներից ներառյալ Միացյալ Նահանգներից։ What I love about this upcoming forum. Այս համաժողովը Սփյուռքի հայության համար հնարավորություն է վերհիշել իր արմատների ծագման ու պարտավորությունների մասին։ This most recent Armenian Diaspora Conference. Գալիք համաժողովը շատ լավ հնարավորություն է համայն հայության համար մի պահ կանգ առնել, հետ նայել եւ փորձել վերաիմաստավորել անցած ուղին եւ ամենակարևորը միասնաբար հարթել ապագայի ճանապարհը։ As we reflect on 25 հաշվի առնելով Հայաստանի անկախության 40-րդ դարից ավելին, համաժողովը լավ առիթ է Սփյուռքի հայության համար վերանայել անցյալն ու մտածել ապագայի մասին, ինչպես նաեւ հասկանալ, թե ինչ ենք կարողանել միասնաբար։ 1999 թվականից ի վեր սա արդեն համահայկական 6-րդ համաժողովն է։ Այս համաժողովների ընթացքում քննարկվել են հայության հուզող բազմաթիվ խնդիրներ։ Վերջին համաժողովը տեղի էր ունեցել 2014 թվականին, ուր մի շարք հիմնահարցերի հետ մեկտեղ զգալի տեղ էր տրվել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանն ու հարյուրամյակի տարելիցին, ինչպես նաև Սիրիայի համընկի հիմնախնդիրներին։ Կարևոր է հասկանալ, թե ինչ են կարողանել Սփյուռքի հայերը Հայաստանի համար եւ ինչ է կարողանել Հայաստանը Սփյուռքում բնակվող իր հայրենակիցների համար, քանի որ երկու կողմն էլ ունեն իրենց կարիքները։ And one of the wonderful Այս համաժողովը շատ լավ միջոց է բոլոր խնդիրները քննարկելու եւ Սփյուռքի հայության հնարավորություն տալու վերաիմաստավորել, թե ինչ է հնարավոր անել Հայաստանին օգնելու համար։ Here firsthand from the various Այստեղ կարող ենք լսել անմիջապես այն բոլոր մարտահրավերների մասին, որոնց հետ առերեսվում է Հայաստանը եւ ինչպես կարող ենք օգնել Հայաստանին, օրինակ հայ-ամերիկյան հարաբերությունների համատեքստում։ Նման համաժողովները միջոց են ազգային համաձայնության հաստատման համար այն բոլոր խնդիրների շուրջ, որոնք միավորում են մեզ որպես հայերի՝ ներառյալ հայոց ցեղասպանության ճանաչումը, Լեռնային Ղարաբաղի ազատության ու անվտանգության ապահովումը եւ ավելի ուժեղ կայացած ու զարգացած Հայաստանի կերտումը։ Համաժողովի վերջում ավանդաբար ընդունվում է հրճակագիր, ուր ուրվագծվում են այդ ժամանակահատվածի առաջնահերթություններն ու հայությանը մտահոգող հիմնահարցերը։ Գալիք համաժողովը կրում է փոխադարձ վստահություն, միասնականություն եւ պատասխանատվություն խորագիրը։ Ես հասկանում եմ, որ կան հիմնախնդիրներ, որոնք պետք է քննարկվեն։ Կարծում եմ, որ անհրաժեշտ են նաև ավելի թիրախավորված համաժողովներ, օրինակ գործարարների, հոգևորականների կամ գիտնականների համար։ Հայաստանը շրջապատված է թշնամաբար տրամադրված ազգերով, ուստի կախված է Սփյուռքից։ Մենք օգնում ենք կառուցել ժողովրդավարական հասարակություններ ու զարգացնել շուկայական հարաբերություններ մի երկրում, որը նոր է թոթափել խորհրդային անցյալը։ The next generation. Սփյուռքում ձևավորվում է առաջնորդների նոր սերունդ, եւ նման համաժողովները պետք է օգնեն նրանց հասնել հաջողության։ Ինչպիսի ընթաց կստանա այս համաժողովն ու ինչպիսի արդյունքներ կգրանցվեն պարզ կդառնա համաժողովի աշխատանքների ավարտից հետո։ Համաժողովը շարունակում է մնալ համահայկական ամենամեծ հարթակը հայության ուզող խնդիրների ու ծրագրերի քննարկման համար։ Արամ Ավետիսյան, Արման Թարջիմանյան, Ամերիկայից Վաշինգտոն։